Ադրբեջանով Եվրոպա հասնող գազը, եթե տեսեք, չեմ ասում ադրբեջանական գազ, ադրբեջանով Ադրբեջանով Եվրոպա հասնող գազը կազմում է Եվրոպայի սպառված գազի 4%-ը։ Այսինքն դա մի թիվավորը հանգիստ կարող է փոխարինի։ Դա անգամ Ռուսաստանի մեծ թվերը չէին, որտեղ մինչև 52% է Ռուսաստանի բաժինը աճախացնում, 4%։ Եվ հիմնականում դա այսպես Արևելաեվրոպա, Ռումինիա, Բուլղարիա, Սերբիա, դրանք են մասամբ Իտալիա։ Կարելի է դա անել, բայց դա անելու համար դու պիտի շահագրգռես, այստեղ Հայաստանի կողմը շատ կարևոր է։ Այսինքն դու պետք է այդ պահանջը դնես, օրինակ ես մեր հանդիպումների ժամանակ մշտապես ասել եմ, դուք չեք առնում Ռուսաստանից գազ, որովհետև այդ գումարը խրախուսելու է Որտե՞ղ։ Ռուսաստանի ռազմական գործողությունները։ Բայց ինչու եք առնում գազ Ադրբեջանից, երբ որ Ալիևը ոչ պակաս դիկտատոր է եւ ձեր փողը ֆինանսավորվում նաեւ այդ։ Այսինքն դուք պիտի ստեղծես այդ հակաշարժումը, դուք պիտի հասարակական կարծիք ձևավորես, որպեսզի քաղաքական գործիչներոց ասես շարժվեն, մտածեն ինչի ինչով փոխարինեն։ Այդ 4%-ը հանգիստ կարելի է փոխարինել, տարբերակներ կա, բայց ոնց որ ասես դուք պիտի հարկադրես, որ դրան գնաս։ Ոչ մի քաղաքական գործիչ ոնց ասեմ, անդար գլուխը դարդի տակ չի դնում։ Իսկ եթե այսօր ինք Ադրբեջանից առնում է, որ որևէ խնդիր չկա, ինք ինչի՞ չպետք առնի։ Հայերն են դուժող կողմը, բա հայերը թող ձեն հանեն, բա Նիկոլը որ մեծ-մեծ խոսում է, թող մի երկու անգամ ելույթի ժամանակ նշի այն, ինչ որ ես ասեցի, դատապարտի, եվրոպային հերեսով տասի, մի դիկտատորից առնում է, ինչի՞ մյուսից եւ այլն, չեք առնում կամ հակառակը եւ այլն։ Բաս, այս սահորը Ալիևին գովալով մանա գալի, ասում է Ղարաբաղի քաղ բնակչությանը վտանգ չի Չի սպառնում, սպառ Եվրոպան ասում է, ախպեր, դուք ուզում եք ձեր իշխանության երազանքն է առևտուր անել Ադրբեջանի հետ։ Չէ, մենք տեսնում ենք։ Ասում են, իսկ ինչու ոչ։ Պիտի հիմա Եվրոպան ասում է, կարո՞ղ եք դուք մեզ էշի տեղ եք դնում։ Այսինքն դուք ուզում եք առևտուր անել Ադրբեջանի հետ, դուք ուզում եք առևտուր անել Թուրքիայի եւ անում եք, բայց մեզ ասում եք մի արեք։ Սա շատ կարևոր կամ հանգամանք մի կա։ թողեք, որ մենք անենք, փրկեք Հա, մեզ։ հենց դա, նորից եմ կրկնում, քաղաքական վերնախավ ամեն երկրում պիտի գտնվի բարոյական, հասարակական ճնշման տակ, բայց դրա համար դու այդ իրավունքը պիտի ունենաս։ Դու կա, նորից եմ կրկնում, դու չես կարող երազել Ալիևի հետ առևտուր անելու մասին եւ Եվրոպայից պահանջել, որ իրենք Ալիևի հետ առևտուր չանեն։ Այս ամբողջը կարևոր է, ամեն ինչ պայմանավորված է, կամ դիցխալ ասեցի, ոչ թե ամեն ինչ, շատ բան պայմանավորված է մեր գործունեությամբ։ Կան հստակ բաներ, որ արևմուտքի շահերից է եւ անկախ մեր գործունեությունից արևմուտքը դա կանի, մենք դա տեսանք Ֆրանսիայի օրինակով, մենք տեսնենք Միացյալ Նահանգների օրինակով, դա ասենք փոքր մասն է։ Կա մի հավելի փոքր մաս, որ մենք ինչ էլ անենք, էլի անփոփոխ է մնալու, այդ, բայց մեծ Դելտա։ մասը, այսինքն այն միջին մասը, դրանք այնպիսի գործունեություն է, միջպետական, ասենք Ադրբեջան արևմուտք, որ ակախում ունի շատ բանով արդեն մեր գործունեությունից, մենք կարող ենք ազդել։ Տեսեք, այսօր հենց վերջերս մի քանի օր առաջ, ասենք էլի, այսպես ասած, Մայքլ Ռուբինը հոդված էր գրել, տարբեր բաներ կար, ես մտածեց հետո որ Էրդողանը չպտի պարգևատրվի Սպիտակ տուն ոտ դնելով։ Այսինքն հարցը դրվում է, որ դա, այո, դա Արդեն պարգևատրում է։ պարգևատրում է, այո։ Դա պարգևատրում է, բայց այդ հարցը դու պետք է բարձրացնես, դու պետք է հիմնավորես ինչու է պատանը, ինչու պետք է Էրդողանը դրան չարժանանա։ Հիմա ինչու Ալիևը չպետք է արժանանա դրան, որովհետև Ալիևը հանցագործ, մարդկանության դեմ հանցանքներ է կատարել։ Զախարովան ասում է, ինձ ցույց տվեք մի փաստաթուղթ, որով, չգիտեմ, հանցագործություններ ա եղել կամ էթնիչսկի չի սկի, այսինքն ազգայազրտում Տեխնիկական ա եղել։ զոհ Բա ուր է մեր պատասխանը։ Բա ուր է մեր, հանեք աչքը, կոխեք տարբեր փաստաթղթեր, տարբեր նույն կոնգրեսի ու սենատի լսումներ, նույն միջազգային դատարան եւ այլն։ Էհա որ ձեն չեն անում, բա որտեղից իմանա։ Նայ մարդիկ չեն պատկերացնում այստեղի, ասենք, քաղաքական գործչի կյանքը։ Նա գալիս է առավոտը, իր օգնականները ելնելով
հիմնական մամուլի եւ դատվականների բանից իան արագարակ զեկուցում են ինչ հա տեղի ունեցի ասում են սա ԵՀՀ սա ԵՀՀ չգիտեմ ես մեկ էս բանը տպեց ադրբեջանի վերաբերյալ ասենք վատքան լավ թուրքի են բաներ են ասում իան տեղյակ են պահում մի մասն էլ ինքնա մտնում ինքը ոնց ասած նայում է բայց դու այդ ամբողջը պիտի սարկես մածչելի մածչելի որ ինքը անի իրենք չեն մեր փոխարեն մեր գործը անելու բայց դրա համար աշխարհը ստեղծում է ամեն երկիր ստեղծում է հատուկ կառույցներ դանելու համար Russia Today-ը որ միլիարդներ է ծախսում Ռուսաստանի ինչի համար է անում դա մի քանի լեզվով իր տեսակետն է ուզում ասանելի դարձնել հիմա ես ձեզ հարց տամ Հայաստանում կա ասենք Armenia Today կամ Armenian Today մի ինչ որ գործակալություն որը Հայաստանի շահերը պաշտպանի եւ ոչ թե իշխանության հասկանում եք սա է հարցը չկա Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։